մենք կրակի վրայով ցատկելով կամ կողքը պտտվելով ոչ դնում ենք իմաստ կրակով մաքրագործվելու, ոչ էլ դնում ենք իմաստ կրակով լուսավորվելու։ Մաքրագործումն ու լուսավորումը Տեառն ընդառաջի տոնի խորհուրդն է։ Այնտեղ ընդամենը ուրախանալու ենք։ Ուրեմն այս ոգով, այս մտքով մոտենանք։ Եւ հատկապես այս ամենը փոխանցենք մեր մանուկներին, մեր երիտասարդներին, մեր սերունդներին։ Եկանք եկեղեցի, որպեսզի Տիրոջը հանդիպենք, ահավասիկ, այս երեխեքի մեջ է Տերը։ Ուզում եք Տիրոջը հանդիպեք, ուզում եք Աստծուն հանդիպեք, նայեք մեկդ մյուսին, որովհետև մենք Աստծո պատկերով ստեղծված արարածներ ենք։ Եվ մենք Քրիստոսի խաչելության օրինակով, ինչպես Աստվածամորն է ասում, որ քո սրտի միջով սուր կանցնի, արդեն խաչի ուրվագիծը այստեղ տրվում է։ Մեզ համար արիւն է թափված, եւ մենք Աստծու որդու զոհագործության միջոցով որդիացել ենք Աստծուն։ Հետևապես, երբ մենք մեկս մյուսին ենք նայում, մենք մի ընտանիք ենք հոգեվոր, նույն եկեղեցու զաւակներ ենք, որ կանգնում եւ միասին ասում ենք. «Հայր մեր»։ Հետևապես, եթե երկնքում ճանաչում ենք Աստծուն որպես մեր հայր, հավաքական, նշանակում է այստեղ հավաքվածներս ճանաչում ենք մեկս մյուսին որպես քույր եւ եղբայր հոգեվոր իմաստով։ Եվ հատկապես այս փոքրիկների մեջ մենք կարող ենք հանդիպել Տիրոջը։ Ես ուզում եմ, որ մենք ապրենք այս գիտակցությամբ եւ այս հավատքով։